Պարուհի Սոնա Եսայանն Instagram-յան story հրապարակել, որոնցում նշել է, որ առողջական խնդիրներ ունի, նա գրել է հետևյալը. Գլխապտույտս չի անցնում, եկել եմ սիստեմա ստանամ, գնամ։ Ավելի ուշ Սոնան գլխի ընկնելով, որ շատերը կարող են կարծել, որ ինքը հղի է, նշել է, որ այս ամենը թունավորման հետևանք է։ Նա նշել է, որ թունավորումից հետո իրեն լավ չի զգում։ Հավելենք, որ հումորիստ Գրիգ Գևորգյանն ու պարուհի Սոնա Եսայանը ներկայումս համարվում են հայկական շոու բիզնեսի ամենահայտնի աստղային զույգերից մեկը։ Ամիսներ առաջ նրանք որոշեցին հեռուստադիտողներին ներկայացնել իրենց կյանքն ու առօրյան, նաև հեռուստատեսությամբ ռեալիթի շոու ձևաչափով։ Հիմա այն եթերում չէ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։